Կարող եք ասել, ինչ է անում հիմա ընդդիմությունը, բացի 26 թվականի ընտրություններին նախապատրաստվելուց, ցուցակներ կազմելուց, տարբեր մարդկանց հանդիպելուց, ում պետքա ներգրավի ցուցակում։ Եվ ինչ որ մեկը ուզում ա, որ ես հավատամ, որ 26 թվականին պատրաստվող ընդդիմությունը, ով այս պահին մի բան է անում, կամ ինչ որ անճաշակ Merry Christmas երգ են ձայնագրում եւ գլամուր տժժում են այդ երգի տակ, չհասկանալով, որ դա ուղղակիորեն բացարձակապես դուր չի գալի հանրությանը, կամ նստած ցուցակ են կազմում։ Հիմա եթե սա է ընդդիմության օրակարգը, որ իրանք հիմա զբաղված են 26 թվականի ընտրությամբ եւ այս ընթացքում կապ չունի, թե մինչեւ 26 թվականի հունիսին 7-ը այս ռեժիմը մեր պետականությունը ուր կա, պետականության կորուստը դեպի ուր կհասցնի, ապա ինձ համար բացարձակապես հասկանալի չի այդ տեսակի ընդդիմության օրակարգը։ Ընդդիմությունը պետք է իր այսպես ձեռքը պահի պուլսի վրա։ Այսօր մենք ունենք բազմաթիվ սոցիալական խնդիրներ, այսօր մենք ունենք բազմաթիվ անվտանգային խնդիրներ, այսօր մենք ունենք ժողովրդի հետ բաց խոսելու, բաց ճշմարիտ խոսելու անհրաժեշտություն։ Ինչ որ մեկը դա անում է։ Չէ, ես տենում եմ ցուցակ կազմող ընդդիմություն 26 թվականին Նիկոլի հետ մասնակցելու։ Եթե նպատակը «муж назначил меня любимой женой» տարբերակն է, որ գնան Նիկոլի համար աշխատեն ընդդիմություն, ապա ինձ համար մերժելի է եւ քարկոծելի է լինելու ոչ միայն այս իշխանությունը, այլ «муж назначил меня» տարբերակով Նիկոլի համար ընդդիմության մանդատ մուրացող, տեղեր մուրացող ընդդիմությունը։